Լինում է, չի լինում, մի ծիտ։ Մի անգամ էս ծտի ոտը փուշ է մտնում։ Դես է թռչում, դեն է թռչում, տեսնում է մի պառավ փետի է ման գալի։ Թոնիր վառի, որ հաց թխի, ասում է. Նանի ջան, նանի, ոտիս փուշը հանի, թոնիրդ վառի, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Պառավը փուշը հանում է, թոնիրը վառում։ Ծիտը գնում է հետ գալի, թե իմ փուշը հետ տուր ինձ։ Պառավն ասում է. Փուշը թոնիրն եմ գցել։ Ծիտը կանգնում է, թե. Իմ փուշը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, լոշիկդ կառնեմ, դուրս թռչեմ։ Պառավը մի լոշ է տալի, ծիտը լոշն առնում է, թռչում, գնում է, տեսնում մի հովիվ անհաց կաթն է ուտում։ Ասում է. Հովիվ ախպեր, կաթն ինչու ես անհաց ուտում, այ լոշը առ, կաթնի մեջ բրդի կեր, գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է հետ գալի, թե լոշս տուր, հովիվն ասում է. Կեր ա։ Չէ, ասում է. Իմ լոշը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, գառնուկդ կառնեմ, դուրս թռչեմ։ Հովիվը ճարահատած մի գառն է տալի, առնում է, թռչում։ Գնում է, տեսնում է միտեղ հարսանիք են անում, մսացու չունեն, որ մորթեն, ասում է. Ինչ եք մոլորել, այ իմ գառն առեք, մորթեք, քեֆ արեք, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է հետ գալի, թե իմ գառը տվեք։ Ասում են. Մորթել ենք, կերել, որտեղից տանք։ Սա կանգնում է, թե չէ, իմ գառը տալիս եք տվեք, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, հարսին առնեմ, դուրս թռչեմ։ Ու հարսին առնում է, թռչում։ Գնում է, գնում, գնում է, տեսնում մի աշուղ մի ճամփով գնում է, ասում է. Աշուղ ախպեր, առ էս հարսին պահի քեզ մոտ, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է հետ գալի, աշուղի առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տուր։ Աշուղն ասում է. Հարսը գնաց իրենց տուն։ Սա թե չէ իմ հարսը տուր, թե չէ դես թռչեմ, դեն թռչեմ, սազիկդ առնեմ, դուրս թռչեմ։ Աշուղը սազը տալիս է իրեն, սազն առնում է, ուսը գցում, թռչում, միտեղ նստում է, սկսում է ածել ու ճտվտալով երգել. Ծնգլը մնգլը փուշիկ տվի, լոշիկ առա, լոշիկ տվի, գառնիկ առա, գառնիկ տվի, հարսիկ առա, հարսիկ տվի, սազիկ առա, սազիկ առա, աշուղ դառա, ծնգլը մնգլը ծիվ ծիվ։ Մին էլ հանկարծ սազը վեր ընկավ, ջարդվեց, ծիտը թռավ գնաց, հեքիաթն էլ վերջացավ։